Ես կուզենամ միանգամից անցնենք մեր այսօրվա տեքստին, քարոզին եւ պատգամը այսօրվա վերնագրել եմ այսպես. փոքրիկ մեղքեր։ Երբ որ մեքենայով գալիս էի այստեղ, հովիվը զանգեց եւ հարցրեց, ասեց, ինչի մասին ես այսօր քարոզելու, ասեցի, տեքստը երկրոց 2-րդ գլխի 15-րդ համարն է եւ քարոզի անունն էլ վերնագրել եմ փոքրիկ մեղքեր։ Եվ ասեց, ինչ ես ասում, զարմացավ, ասում ինչի համար ես այդպես ասում, որովհետև 5-շաբթի օրը Աշոտ եղբորը հանձնարարել է, որպեսզի այս համարի վրա քարոզ պատրաստի։ Իսկ ես մինչև գալս մտորում էի, ասում էի, արդյոք ճիշտ խոսք եմ, ճիշտ տեքստ եմ ընտրել, եկեղեցու կարիքի համար արդյոք ճիշտ նշանակետին եմ խփել։ Որովհետև դրանից առաջ 2 տարբեր քարոզներ էր գլխից մեջ պտտվում, ես դրանք մի կողմ դրեցի, եւ այս տեքստը, որ սկսվում է այսպես, բռնեցեք փոքրիկ աղվեսներին, այս տեքստը ինձ բռնեց։ Եվ ես չկարողացա ազատ արձակվել այս տեքստից, Աշոտ եղբայր ուզում ասեմ, կներես, որ քեզանից առաջ ընկա, ներողամիտ եղիր, որ քո քարոզը քեզանից գողացա։ Եկեք բացենք համարը, ահա մեր էկրանների վրա է։ Մեզ համար բռնեցեք աղվեսներին, այգիներն ավերող փոքրիկ աղվեսներին, որովհետև մեր այգիները ծաղկել են։ Ինչ ունենք այստեղ։ Ունենք աղվեսներ, հետո նաև շեշտում է, որ աղվեսները փոքրիկ են, ունենք այգիներ, որոնք ծաղկել են, ունենք աղվեսներ, որոնք ավիրում են ծաղկած այգիները եւ ունենք հրահանգ, որը ասում է բռնեցեք այդ աղվեսներին։ Գիտեք, մենք հաճախ թերագնահատում ենք փոքրիկ բաները, մինչդեռ չափազանց մեծ ուշադրություն ենք դարձնում մեծ բաներին։ Մենք կարևորություն չենք տալիս հաճախ փոքրիկ բաներին, որոնք կարող են մեծ ազդեցություն թողնել եւ դրական եւ բացասական առումով։ Հավանաբար մեզանից ոչ ոք օրը չի ծրագրում, չէ՞ այսպես, դե այսօր գնամ այսինչ խանութը գողանամ, գողություն անեմ։ Գողություն անելով չի ծրագրում իր օրը։ Կամ սպանության մտքերով օրը չի սկսում, կամ շնության մտքերով։ Մենք հստակ գիտենք, որ այդպիսի բաները, նույնիսկ երբ որ մեր մտքին այդպիսի բան է գալիս, անգամ մեր երևակայության մեջ այդպիսի բան, մենք հասկանում ենք, որ դրանք կավիրեն մեր հոգևոր կյանքը, կավիրեն մեր խաղաղությունը, կգողանան մեր հանգիստը, մեր խիղճը կդատապարտի մեզ, բայց հաճախ մենք փոքրիկ աղվեսներին բաց ենք թողում եւ ուշադրություն չենք դարձնում դրանց։ Մեր հոգևոր վիճակի ավիրման պատճառը հաճախ փոքր բաներն են, փոքր աղվեսները, որոնք նման են փոքրիկ մեղքերի։ Մի այդպիսի հեղինակ կա Ջոն Բրիջեսը, մի հետաքրքիր գիրք ունի, հրաշալի մի գիրք, գիրքը կոչվում է Հարգելի մեղքեր կամ Հարգարժան մեղքեր։ Այսինքն մեղքեր, որ հավատացյալների, քրիստոնյաների շրջանում հարգելի է, ընդունված է։ Դրան ուշադրություն չեն դարձնում։ Դպրոցում ինչ են ասում են հարգելի բացակա, հարգելի է բացական, այդպես էլ շատ քրիստոնյաների կյանքում հարգելի եւ հարգարժան մեղքեր կան, որոնց մենք ուշադրություն չենք դարձնում։ Անկամ բնությունը մեզ սովորացնում է, որ մեծ բաներն էլ, փոքր բաներն էլ, մեծ բաներ լինեն, թե դրանք բարի լինեն, թե չար լինեն, մեծ բաները լինեն դրանք բարի թե չար, սկսվում են փոքրից։ Տեսեք, գետը, վարար գետը, որ գնում է թափվում է ծովը, եթե դուք գնաք այդ գետի սկիզբը կտեսնեք, որ նա մի բարակ եւ փոքրիկ առվա կա։ Ես հաճախ նկատել եմ ցավոք սրտի, որ հավատացյալների քրիստոնյաների շրջանում տարածված այսպիսի մի խոսույթ կարելի ասել, մի միտք, որ իրանք հետևում են դրան։ Աշխարհիկ շրջանակներում էլ այսպիսի մի միտք կա, այդ եռամիտք կարելի ասել, որ ասում են տղամարդը իր կյանքի ընթացքում պետք է ծառ տնկի, որդի ունենա, զավակ ունենա եւ տուն սարքի։ Հավատացյալների այդ երրորդությունը, որ հռչակում էր իրանք, ինչ են ասում, չեմ գողանում, չեմ սպանում, չեմ շնանում։ Եվ անգլերեն ասած that's it։ Դրանով ավարտվում ամեն ինչ։ Ես ուզում եմ նաև Սպերջենից մի խոսք մեջ բերել, որ աշխարհարչակ քարոզիչ Չարլզ Սպերջենն է ասել փոքրիկ մեղքերի մասին։ Նա ասել է, որ փոքրիկ փուշը կարող է շատ տառապանք պատճառել, մի փոքրիկ փուշ։
Փոքրիկ ամպը կարող է ծածկել արևը, մի մեծ արև։ Փոքրիկ աղվեսները փչացնում են ծաղկած այգիները, իսկ փոքրիկ մեղքերը նուրբ սրտերը։ Նա նաև հետևյալն է ասել, որ մեծ մեղքերն իզորու չեն կարող ոչնչացնել քրիստոնյային, մինչդեռ փոքրիկ մեղքերը կարող են նրան դժբախտ դարձնել։ Այ քեզ բան, մենք պետք է մտածենք սրա մասին։ Հաճախ փոքրիկ դանդաղումներով եւ հապաղումներով են, որ մարդիկ կործանում են իրենց հոգիները։ Աստիճանաբար։ Ես հաճախ եմ բարձանում սարերը, իմ հոբիներից մեկը սունկ հավաքելն է, սարեր բարձանալն է։ Սունկ ուտել այդքան էլ չեմ սիրում, բայց process-ը սունկ հավաքելու սիրում եմ։ Եվ հաճախ բարձանալուց ոտքիս մեջ փոքր քար է հայտնվում։ Փոքր մի քար։ Եվ քո ընթացքը բարձանալու ժամանակ դժվարացնում է։ Հաճախ ալարում եմ այդ փոքրիկ քարը հանեմ, ալարում եմ նստեմ, հանեմ կոշիկս, այդ փոքրիկ քարից ազատվեմ, հանգիստ շունչ քաշեմ, հանգիստ քայլեմ եւ այդպես տանջելով դեպք ա եղել ինձ այդ մի ժամ տանջել եմ, հետո ասել եմ հələ մի հատ հանգստացի, մի հատ նստի, այդ քարը հանի, որովհետեւ ցավացնում է արդեն։ Ամբողջ մարմինդ, ուշադրությունդ, ուշք ու միտքդ այդ քարին է արդեն։ Նստել եմ, հեռացրել եմ այդ քարը, մի հատ փոքր քար եւ հանգիստ իմ ճանապարհը շարունակել եմ։ Տեսեք, մենք խոսում ենք փոքրիկ բանի մասին, վիճակագրություն կա Աֆրիկայում։ Այսպիսի մի վիճակագրություն ա եղել, թե մարդիկ ինչից են մահանում, կենդանիների, միջատների հարձակումներից կամ խայթոցներից ավելի շատ ինչից են մահանում։ Եվ շատ մարդիկ մտածում են, որ առյուծը կլինի, փիղը կլինի, կոկորդիլոսը կլինի, կամ մեկ այլ գիշատիչ կենդանի կլինի, բայց ոչ, վիճակագրությունը մեզ այլ բան է ասում։ Դա ցեցե տեսակի մի միջատ է, ճանճ, որի խայթոցից մարդիկ ընկնում են աֆրիկյան քնախտի մեջ։ Փոքր մի միջատ է։ Ես որ վիճակագրությունը տեսա չհավատացի իմ աչքերին։ 800,000-ից մինչև 1 միլիոն մարդ մահանում է ցեցե տեսակի ճանճի խայթոցից։ Որ տեսնեք մի հատ փոքր էսպիսի մի բան է, ճանճ է ինքը։ Բայց ինչքան մարդկանց մահվան պատճառ է դառնում։ Մի անգամ հիշում եմ մի պատմություն էի կարդացել, մեկը իր սեփական ինքնաթիռով առաջի անգամ թռիչք է կատարում եւ այդ դիսպեչերական կետից կապնվում են իր հետ թռիչքի ընթացքում, ասում են՝ «Լսի, դու արդեն քո թռիչքողուց շեղվում ես»։ Ինքն էլ նայում է այդ բաներին, ասում է՝ «Հա, բայց ես մի փոքր եմ շեղվել»։ Ասում են՝ «Լսի, եթե դու այսպես շարունակես գնաս, դու Նյու Յորքի տեղը Վաշինգտոնում վայրեջք կկատարես, դու լրիվ ուրիշ տեղ կհայտնվես»։ Մի փոքրիկ շեղում մեզ լրիվ այլ տեղ կարող է տանել։ Այսպիսի օրինակները բազմաթիվ են։ Բազմաթիվ այսպիսի օրինակներ մենք կարող ենք գտնել։ Կամ հեչ եղել է, որ քնած ժամանակ մի մոծակ ականջի տակ տզում է։ Չի թողում քնես, տանջում է։ Եղածն ինչ է, մի հատ փոքր մոծակ է։ Ելնում ես, լույսը միացնում ես, ընկնում ես այդ մոծակի հետևից, ում հետ ատես բան եղել։ Եղելա ձեզ հետ։ Հետո նկատել եք, որ այդ պատի ֆոնին մեկ է կորում է լույսերի մեջ, ասես գալիս է մեկ է կորում է, հետո սկսում ես էլի իրան փնտրել այդ տան մեջ, ասում ես ու երևակայությանս մեջ ես հաճախ ամենադաժան մահապատիժներին եմ արժանացնում այդ մոծակին, ասեմ, որ բռնել եմ, չգիտեմ ես այդ ինչ գլխատում, թրատում, ինչ մտքովս հաստի երևակայությանս մեջ մի փոքր մոծակ է, նյարդային համակարգդ խախտում է իրար, չի թողում քնես։ Եղել է, չէ՞ ձեզ հետ այդպիսի։ Կամ էլի մի դեպք, մի օրինակ, շախմատային մի այդպիսի տերմին կա, կոչվում է անճշտություն, ռուսերեն նիտոչնոсть։ Ինչ է դա նշանակում։ Դա չի նշանակում սխալ քայլ։ Դա նշանակում է անճշտություն։ Դա ճիշտ քայլ է, բայց քո դիրքերը վատացնում է։ Սա պարադոքս է, պարադոքսալ է թվում։ Այդ արած քայլը քո դիրքը աստիճանաբար է վատթարացնում։ Նա պարտության չի տանում, բայց այդ անճշտությունների պատճառով մարդ իր դիրքը կորցնում է, հետո ասում է որտեղ եմ սխալ թույլ տվել։ Հետո իրան բացատրում են պարտիան, երբ որ վերլուծում են շախմատային, ասում են սխալ թույլ չես տվել։ Անճշտությունների պատճառով դիրքդ վատացել է, ընկել ես այս իրավիճակի մեջ։ Շատ այդպիսի աստվածաշնչում այդպիսի դեպքեր ունենք, բայց կուզենայի մի հատ Սաղմոս առաջի խոսքը նայենք, թե ինչպես է անկումը սկսվում աստիճանաբար։ Հետս հետ է։
ուշադրություն դարձրեք Սաղմոս 2-ի մտքի զարգացմանը։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի համաձայն չի գնում։ Սկզբից չի գնում։ Նա ընդամենը գնում է, հետաքրքրությունից դրդված, անցնում է այդտեղով, անցուդարձ անում, գնում է։ Հետո տեսեք ինչ է լինում, մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում։ Արդեն նա գնում է, կանգնում է այնտեղ։ Տեսնում եք անկումը, եւ վերջում նստում է արդեն աթոռի վրա, եւ ինքն է դառնում մեկը, որ նստած է արդեն։ Սկզբից գնում էր, հետո ոտքը ամրացնում է, կանգնում է, հետո մի աթոռ է գտնում, աթոռը դնում է եւ այդտեղ նստում է։ Գիտեք, փոքր կաթիլները, գիտեք ինչ են անում, ծով են դառնում։ Փոքր քայլերը, փոքր մեղքերը, մեր մեղքի փոքրիկ կաթիլները ծով են դառնում եւ Քրիստոսից մեզ հեռացնում են։ Ինքներդ ձեզ հարց տվեք, ի՞նչը ձեզ հեռացրեց Քրիստոսից։ Երբ որ ասում է նայիր թե որտեղից ընկար, շատ հետո դժվար է փոքր մեղքերի պատճառով հասկանալ թե որտեղից ես ընկել։ Սա շատ վտանգավոր բան է եւ սատանան էլ գիտի։ Դա համար հաճախ նա մարդու կյանք մտնում է փոքր մեղքերի միջոցով, ոչ թե մեծ մեղքերի միջոցով։ Մի փոքրիկ նահանջ կամ հրաժարում մեր արժեքներից կամ սկզբունքներից։ Եկեղեցու պատմության մեջ Աստծո լավագույն մարդիկ Աստվածաշնչի մեջ նրանք վախեցել են փոքր եւ չնչին մեղքերից։ Նրանք հեռու են փախել դրանից։ Տեսեք, Միսակը, Սեդրակը եւ Աբեդնագովը նրանց ինչ էր առաջարկվում։ Նրանց առաջարկվում էր մի փոքրիկ կռապաշտական արարք, որից հետո նրանք կարող էին գնալ եւ իրենց կյանքը ապահովության մեջ շարունակել, իրենց ընթացքը անցնել ընդամենը մեկ խոնարհում Նաբուգոդոնոսորի կառուցած ստեղծած արցանի արչև։ Բայց նրանք ինչ արեցին, գերադասեցին տառապանքը, գերադասեցին հնոցը նետվել, քան մի փոքրիկ խոնարհում եւ մի փոքրիկ նահանջ հրաժարում անեն իրենց արժեքներից, քրիստոնեական արժեքներից։ Եկեղեցու հայրերից մեկը, սուրբերից մեկը Մարտին Արեթուսացին իր ժամանակ իր քաղաքում նա պայքարեց մի կռապաշտական տաճարի դեմ եւ հասավ նրան, որ քանդվի այդ կռապաշտական տաճարը, հեթանոսական տաճարը։ Հետո եկավ մի կայսր, որը չէր ընդունում քրիստոնեությունը եւ հրամայեց, որպեսզի վերակառուցեն կռապաշտական տաճարը։ Նա ընդդիմացավ, Մարտին Արեթուսացին ընդդիմացավ եւ կայսրը տեսավ, որ այս մարդը շատ է ընդդիմանում, ասես գլխատեք նրան։ Բայց մինչև նրան մահապատժի կտանեն, նրան ասին, մենք հնարավորություն ենք տալիս քեզ, որպեսզի դու կյանքդ փրկես։ Քեզ պետք է, որպեսզի դու ընդամենը սիմվոլիկ մի փոքրիկ գումար բերես եւ հանգանակես այդ տաճարի կառուցման համար։ Նա հրաժարվեց դրանից։ Հետո ասեցին, լավ, ավելի փոքր մի բան ասենք, մի պտխունց խունկ վերցրա եւ այդ կուրքի խնկամանի մեջ լսրա։ Նա ասեց, ոչ, ես չեմ անի այդ բանը։ Եվ գիտեք ինչ արեցին, նրան դանակներով ծակեցին եւ վերջում էլ վրան մեղր քսեցին ու մեղուների պարսը արձակեցին նրա վրա եւ նա այդպես դաժան մահով մահացավ, բայց նա երբեք չնահանջեց իր արժեքներից, մի փոքրիկ անգամ չնահանջեց։ Նորից Հիսուսի դեպքը, երբ որ անապատում 40 օր սովելուց հետո սատանան եկավ, ինչ առաջարկեց, ասեց, տեսնում ես ամբողջ այս հարստությունները, արքայությունը, աշխարհը կտամ քեզ։ Ինչ էր պետք անել, միայն երկրպագի ինձ։ Ընդամենը մի փոքրիկ երկրպագություն։ Հիսուսը հրաժարվեց, ասեց, հետից գնա սատանա։ Եվ սատանան շատ ժամանակ գալիս է մեզ առաջարկում է այն, ինչ Աստված է մեզ խոստացել։ Երբեք սատանայի ձեռքից չվերցնես այն, ինչ Աստված հետո քեզ տալու է։ Որտեվ նույն բանը Հիսուսը եկել էր աշխարհի հետևից, եկել էր վերականգնելու կորցրած իշխանությունը Ադամի կողմից, եկել էր մարդկանց փրկության համար, սատանան առաջարկում էր, ասում էր, քեզ կտամ ես ամբողջը։ Երբեք սատանայի ձեռքերից չվերցնեք այն, ինչ Աստված ձեզ տալու է։ Միգուցե այդ ճանապարհը դժվար լինի, նեղ լինի, երկար լինի, բայց համբերատար եղեք եւ Տերը կտա։ Ցավոք սրտի նաեւ պետք է արձանագրեմ, որ
Իհուդան ծախվեց 30 արծաթով, բայց ցավոք սրտի մարդիկ կան ծախվում են ավելի քիչ գումարի դիմաց։ Եսավը իր անդրանիկությունը վաճառեց 1 աման ապուրի դիմաց։ Եվ սատանան էլ գիտի, թե ում ինչ գին է առաջարկում։ Հուդային 30 արծաթ, նրան 1 աման ապուր, Հիսուսին ամբողջ աշխարհը։ Նա գիտի գինը, դրա համար էլ այդ է առաջարկում։ Այն մարդիկ, Աստծո մեծ մարդիկ, կամ մեծ Աստծո փոքր մարդիկ, ում աշկերը բացվել է, Աստծո շնորհքով այս մարդկանց աշկերը բացվել է, նրանք մի փոքր մեղքի մեջ հավիտենական դժոխքն են տեսել։ Դրա համար հեռու են մնացել դրանից։ Նրանք միկրոսկոպիկ տեսողություն ունեն այս մարդիկ։ Միկրոսկոպիկ տեսողությամբ մեղքի մեկ արարքի մեջ տեսել են անօրենության ամբողջ աշխարհը։ Նրանք նախընտրել են հալածանքը, տառապանքը, նեղությունները, ընդհուպ մինչև մահը, բայց չեն նահանջել իրենց արժեքներից։ Տեսեք, ես ասացի, որ սատանան ինքը շատ խորամանկ է, ինքը փոքր մեղքերի միջոցով է մտնում, ինչու, որովհետև փոքրիկ մեղքերը տանում են դեպի մեծ մեղքերի։ Մի հատ կայծ, չոր խոտի մեջ որ ընկնում է, ինչ է անում։ Փոքր կայծ է, բոցավառում ամբողջ անտառներ, հրդեհի պատճառները հաճախ այդ փոքր կրակներն են, փոքրիկ կայծերն են։ Սկզբից մի հատ փոքր երեխա մանուկ էլ երևի իր կոշիկով կգնա, կարող է տրորել դա, կամ մի կաթիլ անձրևը հերիք է, որ հանգցնի դա, բայց երբ որ դրանք չի հանգնում, դրանք մեծանում է եւ հրդեհի է տալիս ամբողջ անտառը։ Երբ որ հրդեհ է լինում, դուք տեսել եք հրդեհ, երբ որ ինչ-որ միտեղ հրդեհվում է։ Լինի դրանք փոքր թե մեծ, մենք ասում ենք հրդեհ է, չէ՞, իրան իր անունով ենք կոչում։ Չենք ասում մեծի դեպքում չենք ասում հրդեհ է, հասեք, զանգեք։ Իսկ փոքրի դեպքում չենք ասում, չէ՞, այրման գործընթաց է տեղի ունենում այստեղ։ Այդպես ենք ասում, այրման գործընթաց։ Ոչ, ասում ենք հրդեհ է։ Իրերն իրենց անուններով են կոչում։ Փոքրիկ մեղքերը մեծանալու կարողություն ունեն։ Հաճախ գողերը սա կիրառում են իրանց գողությունը անելու համար։ Տեսնում են անցքը փոքր է, պատուանի փեղկը փոքր է, ծակը փոքր է, փոքրիկ երեխային մտցնում այնտեղ, գնում է ներս, դուռը բացում է, որպեսզի իրանք ներս մտնեն։ Մի հատ պատմություն կա այդպես, որ մի հատ փոքրիկ բան է, այսպես գաճաճ մարդ մտել էր դարպասներից ներս, քաղաքի դարպասներից ներս, նա փոքրիկ է, այսքան է, բայց գնացել էր դարպասները բացել էր, որպեսզի ամբողջ բանակը մտներ եւ այդ քաղաքը գրավեր։ Սատանան այդպես է գործում։ Փոքրը մտցնում է, որպեսզի հետո մեծանա դրանք եւ մարդու կյանքը ավիրի։ Մենք խոսում ենք հոգեվոր մարդկանց մասին։ Փոքր մեղքերը նաեւ ներառում են մեծ սկզբունքներ։ Կամ մեկ այլ ձևով ասեմ, փոքր մեղքերը վերաբերվում են մեծ սկզբունքներին։ Ինչ եմ ուզում սրանով ասել։ Տեսեք, օրինակ, եթե մի երկիր մեկ ուրիշ երկրի հետ ունի խաղաղության պայմանագիր կամ որևէ պայմանավորվածություն, հետո այդ երկրի վրա է ուղարկում զինված մի խումբ, ասենք 10 կամ 12 հոգուց բաղկացած մի դասակ։ Ինչ է տեղի ունենում, խախտվում է սկզբունքը, պայմանագիրը։ Բայց չէ որ 12 հոգի էին 100,000 հոգով չենք հարձակվել քո երկրի վրա։ Կապ չունի, դու խախտել ես պայմանավորվածությունը, դու խախտել ես սկզբունքը։ Ճիշտ է, պայմանագրի խախտումը կարող է փոքր թվալ, բայց եթե թույլատրվի ամենափոքր խախտումը, սկզբունքը վերանում է, վերացվում է սկզբունքը։ Օրինակ, հնազանդության սկզբունքը, որ տրված էր Ադամին, կարող է խախտվել եւ փոքր մեղքով եւ մեծ մեղքով։ Հիմա եթե Ադամը չկպներ մեկ խնձորի, այդ պտղին, որ կպավ ծառից, այլ ասենք ամբողջ Եդեմի ծառերին դիպչեր, ինչ է կարծում, պատիժը Ադամի դատապարտությունը ավելի շատ էր լինելու, քան այն կա եւ կար մեկ պտուղին կպնելու դեպքում։ Խախտվում է սկզբունքը, խախտվում է պայմանավորվածությունը, պատվիրանը։ Ես ցավոք սրտի ականատես եմ եղել այդպիսի մի դեպքի, ես այնտեղ նստած էի, մենք
3 հոգի ենք հավատացյալներով եւ մեծ մի սեղանի շուրջ էինք նստած, այնտեղ բավականին երևելի մարդիկ կային, երբ որ գինիները լսրեցին բաժակները, ես առանց դատելու եմ ասում, իհարկե անուններ չեմ տալիս, այս 2 տղաները վերցրեցին եւ մի կում արեցին։ Ես գիտեմ, որ իրանք գինի ընդհանրապես չեն խմում։ Իրանք չեն սիրում խմիչքը։ Ես գիտեմ, նրանց ճանաչում եմ, բայց գիտեք ինչի համար արեցին, որ իրանք չհարցնեն, ինչու չես խմում։ Իրանք գիտեին, գիտեք այդ մի կում գինին, որ ինքը խմեց, իրան ոչ մի բան չարավ։ Ես վստահ եմ։ Ոչ ինքը դրանից հարբեց, ոչ վատացավ, ոչ ալկոհոլիկ դառավ, բայց փոքր մի բանով Աստված ոչ թե նայեց այդ մի կում գինին, այլ նայեց իր սրտին, թե ինքը դրանով ինչ էր ուզում աներ։ Դրանով նա ուզում էր լոկ մարդկանց ասեր, որ ես հավատացյալ չեմ։ Հանկարծ ինձ հարցեր չտակ, խայտառակ չլինեմ, թե ինչի չեմ խմում։ Այդպես է թե չէ։ Վարդան այգեկցի ունենք, մի առակագիր ունենք, Մխիթար Գոշը Վարդան այգեկցին։ Նա մի առակ ունի, կարճ մի պատգամա, մի կին, մի տղա ուներ եւ 10 այծ։ Եվ հարևանների հետ անդադ փոխ էին իրանք տալիս, կաթը փոխ էին տալիս։ Այսինքն մեկը մեկին կաթ էր տալիս, որպեսզի բանիշ սարքեն եւ այլն, բայց իրանք անասունները ամենակիչն էին, իրանք այծերի քանակը ամենակիչն էին։ Եվ երբ որ գալիս էր ժամանակը, որ ինքը պետքա կաթը տար հարևաններին, այդ կաթի մեջ բերում էր մի շերեփ ջուր էր լցնում։ Իրա տղան էլ ասում էր. «Մամա, մի արա, դա խարդախություն է, դա չի կարելի նման բան անել», իսկ մայրը ասում էր. «Լսի տղաս, իրանք շատ ունեն, իրանք կաթի քանակը շատ է, մերը քիչ է, այս մի շերեփը որ լցնեն, ոչ մի բան չի փոխվի դրա մեջ»։ Ու անդադ տարիներ շարունակ նա շերեփով ջուր էր լցնում կաթը հարևաններին հանձնելուց։ Հերթական մի օր, երբ որ տղան Սարից վերադարձավ տուն, մայրը տեսավ, որ անասունները չկան, ասեց. «Տղա ջան, ուր են անասունները»։ Ասեց. «Մամա, այն մի շերեփ ջուրը հավաքվեց, եկավ ասма քշեց, անասուններին տարավ»։ Մի փոքր բանը ինչի պատճառ դառավ, չէ՞։ Եկավ քշեց, տարավ։ Հիմա մենք Աստծո ողորմությամբ, իմաստությամբ պետք է փորձենք նաև բացահայտել աղվեսներին։ Մենք խոսեցինք փոքրի մասին, բայց այնտեղ կան փոքրիկ աղվեսներ։ Ինչպիսին կարող են լինել աղվեսները, որոնք մտնում են այգի եւ ավիրում են բերքը։ Դրանք կարծում եմ շատ են եւ ժամանակը չի հերիքի, որպեսզի բոլորին դրանց անդրադառնալ, բայց մի քանիսի վրա կուզենամ կանգ առնել։ Եվ առաջինը, թե ինչպիսի աղվեսներ կարող են լինել, հետեւյալն է. հոգեվոր ծուլության եւ անհոգության փոքրիկ աղվեսը։ Ծույլ քրիստոնյան չունի ցանկապատ իր այգու շուրջը, այդ իսկ պատճառով աղվեսները ներթափանցում են ներս եւ ավիրում են ծաղկած այգիները, խլելով նրա ուրախությունը, նրա խաղաղությունը։ Հոգեվոր ծույլ մարդը հակված է ամեն ինչ հետաձգել։ Այդպես է թե չէ։ Եվ դրա անունը ինչա։ Վաղը կանեմ։ Վաղը կկարդամ Աստվածաշունչ, վաղը կսերտեմ Աստվածաշունչը, վաղը հաջորդ կիրակի կամ վաղը կգնամ եկեղեցի, վաղը կհնազանդվեմ խոսքին, վաղը կմասնակցեմ աշակերտության դասերին, վաղը կծառայեմ։ Գիտեք, սատանան նաև կեղծում է ժամանակները։ Նա դրա վարպետն է։ Ինքը մի ժամանակ գալիս ասում է. «Լսի, հələ շուտ է, որ սիրտդ նվիրես Աստծուն։ Շուտ է հələ որ գնաս եկեղեցի։ Դեռ վաղ է, ժամանակը չի»։ Եվ հետո մեկ ուրիշ ժամանակ գալիս ասում է. «Արդեն ուշացել ես»։ Ուշ է։ Աստված սիրում է մեզ, այո, սիրում է մեզ, բայց նա երբեք իր հավանությունը չի տա ծույլ քրիստոնյային։ Ցավալի բան եմ ասում, բայց պետք է ասեմ։ Նա իր հավանությունը չի տա ծույլ քրիստոնյային։ Աստված տվել է մեզ իր խոսքը, եւ մենք պետք է կարդանք, սերտենք, ուսումնասիրենք։ Նա տվել է արդեն իր խոսքը։ Եվ ինձ չի զարմացնում, թե ինչու շատ հաճախ մարդիկ հեռանում են եկեղեցուց, ինձ չի զարմացնում, որովհետև ես գիտեմ, որ իրանք չեն կարդում խոսքը։ Իրանք ժամանակ չեն անցկացնում Աստծո խոսքի վրա։ Չկարդալով քիչ
փոքր քայլերով իրանք հեռանան եկեղեցուց։ Երկրորդ Տիմոթեոս 2:15-ի մեջ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ուղերձ է տալիս եւ ասում է ջանք արա։ Ջանք արա։ Այս բառը հունարենում հրամայական եղանակով պահանջ է դրած։ Մենք պետքա ջանք անենք։ Եվ Սաղմոսը, որ մենք կարդացինք, որ ասում է երանելի է այն մարդը, հետո շարունակում է, չէ, որ նա ցերեկ եւ գիշեր մտածում է, խորհում է Աստծո խոսքի շուրջը, կարող ենք հակառակ կողմից ասել երանելի չի այն մարդը, որ չի մտածում Աստծո խոսքի մասին։ Ցավալի է սա, բայց պետք է ասեմ խիստ է, այո խիստ է։ Բայց երանելի չի այն մարդը, այն քրիստոնյան, որ ունի Աստծո խոսքը եւ ժամանակ չի հատկացնում Աստծո խոսքը սերտելու, ուսումնասիրելու համար։ Քրիստոնեական կյանքը մեզ համար հանգիստ հարմարավետ բազկաթոռ չի։ Երբեմն այն նեղ ու դժվար ճանապարհ է եւ դա խաչի ճանապարհն է, որ մենք պետք է անցնենք։ Երկրորդ փոքրիկ աղվեսը, որի մասին ուզում խոսամ, դա զբաղվածության փոքրիկ աղվեսն է։ Մարդիկ չափազանց խիստ զբաղված են։ Եվ դրա համար Հիսուսը Մարթային զգուշացրեց, նա տեսավ, որ Մարթան զբաղված է։ Շատ տարբեր գործերով մարդիկ զբաղված են լինում։ Ես որ Ամերիկայում եմ, ես ապշել եմ այդ մրցավազքից, որ մարդիկ ունեն։ Մրցավազք ով ավելի շատ կաշխատի, ով ավելի շատ կանի։ Նրանք ասում են, ինչքան փող ես սարքում։ Իրանց մոտ այդ ինչքան մանի ես, մեկ մանի ես անում, ինչքան փող ես սարքում։ Եվ մարդը, որ գա եկեղեցում Կիրակի օրը մի ժամ կամ 2 ժամ նստի, ինքը այսպես է հաշվարկում. ես մի ժամում $40 կաշխատեի, մի ժամում $30 կաշխատեի։ Եվ չափազանց զբաղված են, Աստծո համար ժամանակ չունեն։ Բայց առակած գիրքը ասում է, որ ամեն բանի համար ժամանակ կա։ Հաջորդ փոքրիկ աղվեսը, դա լեզվի փոքրիկ աղվեսն է, որ ավիրում է մեր այգիները։ Մեր լեզուների մասին է խոսքը։ Մեր լեզուների, հարևանի լեզուների մասին չի խոսքը։ Եփեսացիների 4:29-ը Պողոս առաքյալն ասում է. ձեր բերանից թող ոչ մի վատ խոսք դուրս չգա, միայն այն, որ բարի է, հավատի շինության համար պիտանի, որպեսզի շնորհ տա լսողներին։ Ինչ անի, միայն այն, որ բարի է, հավատի շինության համար։ Մենք չպետք է կտրող, ծակող, ավիրող, հուսահատացնող լեզու կիրառենք։ Դա հակացուցված է հավատացյալներին եւ քրիստոնյաներին։ Ցավոք սրտի շատ քրիստոնյաներ կորցնում են հենց իրենց լեզվի անկառավարելի պատճառով, անզուսպ լեզվի պատճառով կորցնում են իրենց ուրախությունը եւ խաղաղությունը։ Այդ իսկ պատճառով նրանց այգիները ավիրվում են եւ նրանք պտուղ չեն տալիս։ Հաջորդ փոքրիկ աղվեսը հոգսի փոքրիկ աղվեսն է։ Հոգս անել, մտածել վաղվա օրվա մասին։ Իհարկե ես չեմ ասում, որ մենք չպետք է վաղվա օրվա մասին մտածենք, բայց չպետք է հոգս անենք։ Միթե Տերը դրա մասին մեզ չասեց։ Հոգսը իրականում անհավատության թաքնված ձևերից, կերպերից մեկն է։ Ուղղակի թաքնված ձևերից մեկն է։ Սպերջենը ասում է հոգսի կամ անհանգստության բուն էությունը կարծել է, թե մենք ավելի իմաստուն ենք, քան Աստված։ Այսինքն, որ դու շատ հոգս ես անում, մի բան անենք, մի բան լինի, չէ՞։ Մեզ թվում է, որ մենք ավելի իմաստուն ենք, քան Աստված։ Մենք ավելի ճարպիկ ենք, մեր հարցերը կարող ենք լուծել։ Եվ հոգս են անում մարդիկ, եւ ես հոգսի փոքրիկ աղվեսը նույնպես վտանգավոր մի աղվես է, որ քանդում է մեր ուրախությունը, մեր այգիներն է ավիրում։ Եկեք միտեղ բացենք Մատթեոս ավետարանի 6-րդ գլուխ 25-րդ խոսքից, 6-րդ գլուխ 25-րդ խոսքից։ Հիսուսի խոսքերն են. Դրա համար էլ ասում եմ ձեզ, մի հոգացեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք, չէ որ կյանքն առավել է, քան կերակուրը,
եւ մարմինն առավել է քան հագուստը։ Նայեք երկնքի թռչուններին, որոնք ոչ սերմանում են, ոչ հնձում եւ ոչ էլ շտամարների մեջ ամբարում, եւ ձեր երկնավոր հայրը նրանց կերակրում է։ Չէ՞ որ դուք առավել եք, քան նրանք։ Ձեզանից ով կարող է հոգալով իր հասակի վրա եւս մի կանգուն ավելացնել։ Եվ հագուստի համար ինչու եք հոգում։ Նայեք վայրի շուշաններին ինչպես են աճում, ոչ ջանք են անում, ոչ մանում։ Ասում եմ ձեզ, որ նույնիսկ Սողոմոնը իր ամբողջ փառքի մեջ նրանցից ոչ մեկի պես չհագնվեց։ Իսկ եթե դաշտի խոտին, որ այսօր կա, բայց վաղը հնոցն է գցվում, Աստված այդպես է հագցնում, որքան առավել ձեզ կհագցնի թերահավատներ։ Ուրեմն մի մտահոգվեք ասելով, ինչ ենք ուտելու կամ ինչ ենք խմելու, կամ ինչ ենք հագնելու, որովհետև այդ ամենը հեթանոսներն են փնտրում, որովհետև ձեր երկնավոր հայրը գիտի, որ դուք էլ այդ ամենի կարիքն ունեք։ Դուք նախ Աստծո արքայությունը ու նրա արդարությունը փնտրեք, եւ այդ ամենը ավելիով ձեզ կտրվի։ Արդ վաղվա մասին մի հոգացեք, որովհետև վաղվա օրն ունի իր հոգսերը։ Յուրաքանչյուր օրվա հոգսերը ինքնին բավական են։ Երբ որ մենք շատ հոգս ենք անում, հոգում ենք վաղվա օրվա մասին, դա խլում է մեր ուժերը, բայց խլում է այսօր։ Դա չի լուծում մեր ապագայի հարցերը։ Հոգս անելով դու հարցեր չես լուծում։ Ասում է, չէ, ով կարող է հոգս անելով մի կանգուն ավելացնել իր վրա։ Չես կարող։ Ապագայի հարցերը չի լուծվում, դա խլում է այսօր քո ուժերը։ Հաջորդ փոքրիկ աղվեսը, որին պետք է բացահայտենք, դա հայացքի կամ նայվածքի փոքրիկ աղվեսն է։ Մի հարց, այսպիսի մի հարց, ինչից է սկսվում շատ ընտանիքների քայքայումը։ Մի հայացքից, մի նայվածքից, Պետրոս Դուրյանը կասեր բույլ մնայվածք, հունջ մկնճիր, հուրամխոզ դյութեց իմ սիրտ։ Բույլ մնայվածք, մի հատ որ հայացք են, չեն նետում ինչ-որ միտեղ։ Մարդիկ կարող է ասեն, առարկեն ասեն, հա, բայց ինչ կա մի փոքրիկ նայվածքի մեջ, չէ որ ես ոչինչ չեմ արել, մեղք չեմ գործել, պարզապես նայեցի եւ մտածեցի։ Ի վերջո մեղքը արարքա, չէ։ Ես ո մեղքը չեմ գործել, դա միտք էր ուղակի։ Բայց հիշեք մի բան։ Մեղքը միշտ սկսվում է մտքից։ Ամեն։ Տեսեք, Դավիթը, Աստվածաշնչից Դավիթ թագավորը, Աստված նրա մասին ինչ ասեց։ Դավիթի մասին։ Իմ սրտի համեմատ մի մարդ։ Երանի, թե մենք էլ արժանանանք նման մի խոսքի, բայց նայեք, դիտարկենք, տեսնենք Դավիթի անկումը, տառապանքները ինչից սկսվեց։ Նա պետքա պատերազմի դաշտում լիներ, նա թագավոր էր։ Ես չեմ ասում նա պետքա լիներ հենց առաջնագծում կանգնած։ Բայց նա պետքա իր ժողովրդի պատերազմի մեջ լիներ։ Իր ժողովուրդը պատերազմում էր, բայց նա չէր ապրում այդ պատերազմով։ Նա տանը անհոգության մեջ նստած էր եւ անհոգ ապահովության մեջ ընկավ ցավոք սրտի։ Տեսեք ինչ եղավ։ Մի փոքրիկ նայվածք։ Հետո մի փոքրիկ կանչ, կոչ, մի փոքրիկ զրույց, տեսեք հələ ինչից ինչ է դառնում։ Մի փոքրիկ հպում, մի փոքրիկ համբույր, մի փոքրիկ երեխա, մի մեծ սպանություն, մի մեծ անեծք, մի մեծ դատապարտություն։ Տեսակ, ինչից, որտեղից որտեղ հասանք։ Սկզբից անշառ մի բան էր թվում, նայվածքը, բայց նա նայեց եւ տեսավ։ Այդ մի փոքրիկ բանը, որ կար Աստծո աշկերում դրանցից, որ թվարկեցի փոքրիկ հայացք, Աստծո աշկերում դրանցից ոչ մեկն է փոքրիկ չէր։ Աստծո աշկերում դրանք բոլորն էլ մեծ էին, մեծ մեղքեր էին։ Եվ տեսեք ինչ հետևանքներ ունեցավ դա։ Տերը ասեց՝ սուրը չի հեռանա քո տնից։ Տերը ներեց, բայց ես միշտ ապշում ասում, Տեր Աստված, այս ինչ ներում էր սա։ Այս ինչ ներում էր սա, որ հետևանքները շարունակվեցին իր կյանքում։ Աբիսողոմը ապստամբեց,
թողեց ինքը քաղաքը, լքեց քաղաքը, հետո սպանվեց Աբիսողոմը։ Մի աղջիկը բռնաբարվեց այն մի տղայի կողմից, հետո Աբիսողոմը սպանեց մյուս տղային, խայտառակ մի պատմություն եւ ծանր հետևանքներ։ Տեսեք ինչ էր ելնում։ Դավիթի ինքը չէր խոստովանում այդ փոքրիկ մեղքը, չէր խոստովանում։ Ինքը հույս էր դնում մի ձևով, այսպես ասած, ծածկելու։ Եվ ինչ արեց, բերեց ամուսնուն, որպեսզի պատերազմի դաշտից հետ բերեց, բայց չստացվեց։ Բերսայբեի փորը գնալով մեծանում է, խնդիրներն են մեծանում, Դավիթի մեղքերն են մեծանում, դրան զուգահեռ։ Փորը մեծանում է, հղիության ընթացքի ժամանակ եւ Դավիթի ծրագրված բաներն էլ մեծանում։ Իսկ հիմա ինչ պետք է անել։ Հիմա պետք է ուրեմն սպանել։ Ճիշտ անմիջական հրաման չտվեց, որ այդ մարդուն սպանեն, բայց այնպիսի պայմաններ ստեղծեց, որ այդ մարդը սպանվի։ Եվ տեսեք հետևանքները, անցավ 1000 տարի Դավիթի մահից հետո։ Մատթեոսը, երբ որ գրում էր Քրիստոսի ծննդաբանությունը, ասում է Դավիթը ծնեց Սողոմոնին Ուրիայի կնոջից։ Աստված այդպես էլ չընդունեց այդ փաստը։ Չընդունեց եւ վերջ։ Մի փոքրիկ բանը ինչքան տառապանքներ բերեց Դավիթ թագավորին, հետևանքներ։ Հաջորդ մեր փոքրիկ աղվեսի մասին, որ ուզում եմ խոսամ, դրանք սուտ եւ մոլորեցնող ուսմունքներն են, որ ներս են սողոսկում, որպեսզի ավիրեն եկեղեցին։ Սրանք արդեն մարդիկ են, որոնք ցանում են պառակտման եւ մոլորության, հերձվածողության որոմները մեր մեջ։ Խռովում են, ինչ են անում, խռովում են եկեղեցու միաբանությունը, խաղաղությունը, անդորը։ Եվ ինչ պետք է անենք մենք, պետք է դիմակայենք նման աղվեսներին եւ թույլ չտանք, որպեսզի նրանք ավիրեն եկեղեցին։ Եզեկիելը ասում է 13-րդ գլխից կարող եք չբացել, ես ալակ կկարդամ 4-րդ խոսքից եւ 5-րդ խոսքը 4 եւ 5 խոսքերը ասում է քո մարգարեները ավերակներում եղող աղվեսների պես են։ Դուք ճեղքերի տեղերը չբարձացաք եւ Իսրայելի տունը պարսպով չպատեցիք, որ Տիրոջ օրը պատերազմում կանգուն լինեն։ Մարգարեներ կային սուտ ավերակներում եղող աղվեսների պես։ Նրանց նպատակը ավերակ թողնել իրենց հետևից եւ ավերակներում էլ ապրել։ Բայց նրանք հնարավորություն ունեին ճեղքերը բարձանային, փակեին, պատեին այդ ճեղքերը, որպեսզի Տիրոջ պատերազմում Աստծո ժողովուրդը կանգուն լինեն, բայց իրենք մոլորությունը բերեցին եւ Տիրոջ ժողովրդին մեծ տառապանքներ հասցրեցին։ Կան մարկանց աղվեսների մի տեսակ էլ, որոնք չգիտեմ ինչու հիմնականում սովորաբար փորձում են փչացնել երիտասարդներին, երիտասարդ քրիստոնյաներին, հավատացյալներին։ Նրանք ինչ են ասում, նրանք խորամանկ աղվեսի նման են սկսում զրույցը։ Ասում են լսի, դու սիրուն, սիմպաթիշնի, բոյով, բուսաթով, տեսքը տեղը, խելացի, կարմիր դիպլոմ ունես, մշակույթային մարդ ես։ Ինչ ես կորցրել այդտեղ, ինչ ես խորացել այդ կրոնի մեջ։ Ինչ ես շարունակում կարճած մնալ այդ հին եւ հնացած հավատալիքներից, որոնք համատեղելի չեն ժամանակակից մեր պահանջներին եւ առաջընթացի հետ։ Սրանք աղվեսներ են, որ մոտենում են, բայց ես չգիտեմ ինչու այսպիսի աղվեսները միշտ մոտենում են ու փորձում են փչացնել երիտասարդներին։ Եվ այդ միամիտ երիտասարդը հանկարծ եթե կուլ է տալիս խայծը, նա սկսում է մտածել, թե ինքը իսկական հրաշք է։ Հրաշք մեկն է, այս ինչեր ասեց։ Իրա ներսում սկսում է ինչ անել, հպարտանալ, մեծամտանալ, գոռոզանալ։ Մի փոքր թթխմորը Պողոս Առաքյալն ասեց, խմորում է ամբողջ զանգվածը։ Հեռու մնանք այդպիսի աղվեսներից, որովհետև նրանք մեծ վնաս կհասցնեն մեր կյանքին։ Եվ վերջաբանը ունենք աղվեսներ, ունենք փոքրիկ աղվեսներ, նաև ունենք պատվեր։
ինչ անելու, բռնելու։ Սա Տիրոջ հանձնարարականն է յուրաքանչյուր քրիստոնյային։ Բռնելու աղվեսներին։ Բայց ինչպես բռնենք։ Հարց է առաջանում։ Ինչպես բռնենք աղվեսներին։ Եթե այս խոսքի ընթացքում դու բացահայտեցիր, որ քո կյանքում էլ կան փոքրիկ մեղքեր, փոքրիկ աղվեսներ, դրա բռնելու ձևը խոստովանությունն է Տիրոջ առաջ։ Որ մենք խոստովանենք, Տեր, այո, մենք թույլ ենք տվել, որ այս աղվեսը մտնի։ Թույլ ենք տվել, որ այս աղվեսը գա մեր այգիներում հանգիստ շրջի։ Հաճախ մենք նույնիսկ շատերս համակերպվում ենք փոքրիկ մեղքերի հետ եւ դրանք արդեն մեզ համար էլ մեղք էլ չեն համարվում։ Արդեն վատ սովորություն են համարվում։ Մենք դրանց մեղքի տեղել չենք դնում։ Ասում ենք թող գնա իր գործը անի, այգիներում պատտվի։ Ոչ, Տերը ասում է բռնեք դրանց։ Եվ Սամսոնի ճարպկությամբ ես կուզենամ, որ բռնենք մենք այդ աղվեսներին, ինչպես Սամսոնը բռնեց։ Եվ ինչ արեց, իրանք պոչերից կապեց, ճրակը դրեց վրան, ասեց գնացեք փղշտացների այգիներում մանեկեք։ Իմ այգում դու չպետք է քայլես։ Ես թույլ չեմ տալիս, որ դու մտնես եւ ավիրես իմ կյանքը։ Գնա աշխարհ, ինչ ուզում ես արա, գնա փղշտացների այգիները հրդեհի, բայց իմ ծաղկած այգիները դու չես կարող ավիրես։ Ամեն մեկս պետքա հսկենք մեր այգիները։ Սա Տիրոջ պատվիրանն է, որ հսկենք եւ բռնենք։ Կան մեղքեր, գիտեք ինչ, մենք իրանցից պրծնելու միակ բանը պետքա փախնես այդ մեղքերից։ Կան մեղքեր, որոնք պետքա չդիպչես դրանց։ Կան մեղքեր, որոնց պետքա չնայես դրանց։ Կան մեղքեր, որոնք պետքա հաղթահարես Տիրոջը մոտենալով։ Այո, դու փախնում ես ինչ-որ բանից, բայց ինչ-որ մեկին էլ պետքա մոտենաս, որ կարողանաս հաղթել այս մեղքերին։ Բռնեցեք աղվեսներին։ Ես իմ կյանքում շատ աղվեսներ ունեցել եմ, բռնել եմ, մինչև հիմա էլ կան, ես Տիրոջ առաջ դրանք խոստովանում եմ։ Հաճախ մենք աշկ ենք փակում այդ փոքր բաների, ասում ենք դրանք անշարժ երևույթներ են, դրանք շատ վնաս չեն տալիս։ Մարդիկ եկան այդպիսի քարոզներ են տալիս, ասում են ինչի մասին ես խորացել, այդ փոքր բաների հետևից է սնգել։ Փոքր բաները շատ վնաս չեն տալու մեզ, շատ չարիք չեն պատճառելու մեզ։ Դրանով դու կարող ես իմանալ այդ մարդու սրտին ինչ կա։ Որտեվ մի հատ փոքր եղեգի, երբ որ քամին այդ փոքր եղեգը շարժում է, դու տեսնում ես քամու ուղղությունը, դու չես տեսնում քամուն, բայց տեսնում ես քամու ուղղությունը։ Այսպեսով նաև կարող ես բացահայտել այդպիսի մարդկանց մտքին ինչ կա, երբ որ նրանք ասում են թողեք հանգիստ մարդկանց, մի խոսացեք մեղքերի մասին, մի խոսացեք փոքր մեղքերի մասին։ Բայց ինչքան օրինակներ բերեցին, որ փոքրից է սկսում մեծը։ Հիղը ծնում է մի հատ եւ դանդաղ է բազմանում, բայց լվիչները փոքրիկ բաներ են, չէ՞։ Ինչքան արագ են բազմանում, հազարներ են ծնում։ Կամ մորեխները, որ փոքր են իրանք, փոքր մորեխա, բայց որ շատանում են, բազմանում են։ Ինչ են անում, անցնում են այգիներով եւ ոչինչ չեն թողում այնտեղ։ Կենթանի ոչինչ չեն թողում։ Եթե մեր մեջ, եթե քո մեջ կա հոգևոր կյանքի որևէ նշան, եթե քո ճյուղերի վրա կան ողկույզներ, եթե քո ճյուղերը ծաղկած է, մի բան գիտակցի, աղվեսները փորձելու են, սատանան փորձելու է հարձակվի քո վրա։ Դա օտար մի բան մի ընդունիր։ Երբ որ հարձակումներ են գալիս քո կյանքում, օտար մի բան մի ընդունիր։ Սատանան գալիս է, որպեսզի այգու ծաղիկները փչացնի, որպեսզի դու բերք չտաս։ Բայց Տերը ինչ է ակնկալում մեզանից, որ բռնենք աղվեսներին եւ պտուղ բերենք։ Որ պտուղը մնա, այլապես եթե չբռնենք դրանց, պտուղը չի մնալու։ Եվ մենք պետք է մոտենանք Տիրոջը, մենք պետք է շատ ժամանակ անցկացնենք Տիրոջ խոսքի վրա, Տիրոջ մտորումների վրա։ Երբ որ մենք пассив ենք լինում Աստծո գործերի մեջ, մենք ակտիվանում ենք չարի գործերի մեջ։ Միգուցե մենք չենք ակտիվանում, չենք գնում, բայց սատանան այդ պահը օգտագործում է, որպեսզի ակտիվացնի մեզ իր գործերի մեջ։ Դրա համար
ջանք արա, բռնիր, սրանք հրամայական եղանակով խոսքեր են, որ մեզ տրված է։ Դու պետք է բռնես։ Այո, Տերը մեզ օգնելու է, որ այսօր մենք այդ աղվեսներին բռնենք։ Հիսուսը մեզ առաջարկում է այսօր միասին այդ աղվեսներին բռնել։ Եվ մենք պետք է բռնենք։ Մենք նաև պետք է մոտ լինենք Տիրոջ եկեղեցուն։ Պետք է մոտ լինենք Տիրոջ եկեղեցուն, որովհետև դա մեր մխիթարությունն է։ Այս վերջերս ես գնացել էի Դիլիջան եւ այնտեղ եթե գնացել եք Դիլիջան, պարզ լիշ տանող ճանապարհին եղջերուներ են, այնտեղ կովկասյան եղջերուներ են բուծում։ Անտառի մեջ, վայրի պայմաններում եղջերուներ են բուծում։ Գիտեք ինչ են արել, որպեսզի գազանները չմտնեն այդ տարածքը, գայլերը, աղվեսները, գիշատիչները պատնեշ են կառուցել։ Եվ հերիք չի պատնեշը այդ ցանցը, ցանկապատը դրել են, այնտեղ հոսանք են անցկացրել, որ մարդու համար դա չի զգացվում, երբ որ դու դիպչես դրան, դա չի էլեկտրահարում, հոսանքահարում քեզ։ Բայց երբ որ կենդանիները կպնում են դրան այդ ցանկապատին, երբ որ մոտենում են, ուզում են ներս սողոսկել, ներթափանցել, հոսանքը խփում է իրանց։ Ինչի համար եմ սա պատմում, մենք կարող ենք կանխարգելել, որ աղվեսները չմտնեն։ Այո, մտել են, պետքա բռնենք դրանց հարցերը լուծենք, բայց մենք կարող ենք նաև պատ կառուցել, ցանկապատ կառուցել, կանխարգելիչ գործողություններ իրականացնենք, որ դրանք չմտնեն։ Ես չգիտեմ ձեր փոքրիկ մեղքերը, ես չեմ կարող ասել, թե ինչն է ավիրում քո հոգևոր կյանքը եւ ինչն է պատճառը, որ դու այն քանակով կամ այն որակով պտուղ չես բերում, որը պետք է բերեիր, բայց դու ինքդ գիտես դրա մասին։